Այդ օրը ամեն ինչ այլ էր, Շանթի ձայնն էր ուրիշ։ Նախ շատ դժվարությամբ կարողացավ կապվել։ Զանգն եկավ, վերցրեցինք ու խոսում։ Հոր հետ էր խոսում, ես լսեցի, որ հայրը հարցրեց՝ մի տեսակ ես, ինչ-որ բան ա պատահել, կարող ա քեզ լավ չես զգում։ Հորն ասաց՝ չէ, նորմալ է ամեն ինչ, ուղղակի մանտրաշ էի, որ չէի կապվում ու պիտի հետներդ չխոսեի։ Երբ ես վերցրեցի, նույն զգացողությունն ունեցա, որովհետև շատ տարբեր էր նախորդ բոլոր զանգերից։ Հարցրեցի՝ վատ ես զգում քեզ, կարող է գլուխդ ցավում է, ինչ-որ խնդիրներ, որտեղ ինքը դա անընդհատ էր ունենում։ Ասեց՝ չէ, մամ, ուղղակի հոգնած եմ, գնամ քնեմ։ Ես ասացի՝ գնա քնիր։ Ու այլևս Շանթից զանգ չունեցանք։